Բարև բոլորին։ Այսօր մայիսի 23-ն է լուսնային 5-րդ օրը, որը սկսվում է ժամը 06:02-ից մինչև մայիսի 24-ը ժամը 07:11։ 5-րդ լուսնային օրվա խորթանիշը Միա եղջյուրն է։ Հունական դիցաբանության մեջ Միա եղջյուրը նվիրված է Արտեմիսին, Կույս աստվածուհին։ ឦս լեգենդի միայն կույսը կարող է ընտելացնել նրան։ Միա եղջյուրը մաքրության եւ խստության խորթանիշը։ Ձկատագրական օրը այսօր համարվում։ Եթե դիեզելը քեզ բարձկ է, ապա այսօր բարձկը անպայման կվերադարձնի։ Լինի դա լավ, թե վատ։ Միգուցե դուք կստանաք շատ արժեքավոր տեղեկատվություն, որը կօգնի ձեզ ճկտագրական շճյա դարձ կատարել, բայց գլխավորը դա բաց չթողնեք։ Ուշադիր հետևեք ամեն ինչին։ Տեղեկատվությունը կարող է գալ միաժամանական սпасելի վայրից, օրինակ, թերթի կտորից կամ զրույցից, ավտոբուսում նաև։ Ովքեր միայնակ են եւ փնտրում են իրենց երկրորդ կեսին, ապա մեծ հնարավորություն ունեն հանդիպելու իրենց ցիրուն։ Բայց մեծ ուշադրություն դարձրեք այսօր վաճառոցություններին։ 5-րդ լուսնային օրը հեշտ է սիրահարվել առաջին հայացքից։ Ժամադրությունները հագեցած կլինեն ռոմանտիկ դրամադրություններով։ 5-րդ լուսնային օրը անցանկալի է ամուսնության համար, քանի որ ընտանեկան հարաբերությունները կոնֆլիկտային կլինեն։ Փոխհմբռնում ու կայունություն չի լինի։ Ամուսնացած զույգերը կարող են նուրջ փոփոխություններ կատարել իրենց կյանքում, ինչպիսին են բնակարան ձեռքբերելը կամ փոխելը, ինչպես նաև ֆինանսական նոր աղբյուրների որոնումը։ Ձես հաջողություն եմ սպասում։ Անցянքալի է բեռնավորումը պլանավորել լուսային 5-րդ օրը։ Այսօրը ծնված մարդիկ շատ շարժուն են, բծախնդիր, բայց նրանք շատ դժնամիներ են ստեղծում եւ ճարագորձներ։ Այսօր կարող է քաներվածքներ անել։ Շեքեր մազերով դուք ոչ միայն ավելի գravelիճ կդառնաք, այլև մի փոքր ավելի կհարստանաք։ Այսօրը լուսինը ոչ միայն կբարելավի մազերի աճը, այլ կհանգեցնի ունեցածքի ավելացմանը։ Բ... Բայց բացի այդ, դուք պետք է ժամանակ հատկացնեք ինքներդ ձեզ եւ ձեր սիրելիներին։ Մազերը նույնպես կարող եք ներկել՝ հիանալի ժամանակ է։ 5-րդ լուսնային օրը ավելի լավ է հետաձգել բոլոր տնային գործերը, խորուրջի տրվում վերանորոգել եւ տուն կառուցել։ Լուսնային 5-րդ օրը ստամոքսը խոցելի է։ Լուրջ վերաբերվեք սննդակարգին։ Մի ցանրաբերնեք ստամոքսը, մի քերեք ցանր սնունդ։ Բացառեք ֆիզիկական ակտիվությունը։ 5-րդ լուսնային օրը հիվանդացողները պետք է անհապաղ դիմեն բժշկի եւ շտապ միջոցներ ձեռնարկեն։ Քանի որ հիվանդությունը շատ վտանգավոր է, կարող են լինել բարդություններ։ Բարենպաստ չէ ֆինանսական հարցեր լուծել։ Նոր գործերը ոչ մի արդյունք չեն բերի։ Ավելի լավ է կենտրոնանալ սկսված գործերի լուծման վրա նայв եթե կարող եք ապա տվեք ձեր բոլոր պատկերը նպատակին հասնելու համար գործողություններն ու մտքերը պետք է լինեն բարի եւ մաքուր դրա համար պետք է լինեք կրեատիվ եւ հաստատակամ հետեւեք լուսնի խորհուրդներին որովհետեւ ճիշտ սկսեք ձեր գործունեությունը եթե ձեր գործերը հաջողություն չեն բերում ապա փոխեք աշխատելա ոճը 5-րդ լուսնային օրը գործնական շփումները պետք է բացառվեն կամ գոնե սահմանափակվեն Տարբեր անկանխատեսելի իրավիճակներից խուսափելու համար։ Նպատակասելած մարդու համար լուսինը ելք կհուշի դժվար իրավիճակներից։ Եթե հավատում եք նշաններին, ապա ձեր քործրած մանրուկը լինի դակոպեկ, ապա դες հաջողություն կբերի։ Եթե դրսում որևէ կոպեկ եք տեսնում կամ մետաղական որևէ դրամ, ապա մի վերցրեք դրանք։ Ավելորդ խնդիրներից խուսափելու համար։ Ամեն մարդու էներգիան իր ձերքի մեջ է եւ այն կարող է փոխանցվել դեզ։ Եթե այսօր երազում կտեսնեք անհանգստություն, իրար հետ կապ չունեցող երազներ, դա կանխազգուշացնում է, որ կարող եք հիվանդանալ։ Երջանիկի այն մարտը ով ծնվելելյուսն այն 5-րդ օրը, քանի որ նա երբեք չի գիրանում։ Այգե գործություն։ Այսօրը շատ բարենպաստ է բույսերին պատարտացնելու եւ սնուցելու համար։ 5-րդ լուսնային օրը գրեք փիրուսագույնով զարթեր եւ դա ձեզ հաջողություն, առողջություն, երջանկություն եւ երկարակեցություն կբերի։ Այսօր միան հանգստացեք, մի, մի բարկացեք։ Պատվեք ձեր ծնողներին, ուսուցիչներին, ազնվորեն վաստակեք ձեր ապրոստը։ Երախտապարտ եղեք բոլոր կենթանի էակներին։ Լցրեք ձեր կյանքը խաղաղությամբ, հանգստությամբ, բարիությամբ եւ ուրախությամբ։ Փիշեք, որ եթե այսօր լավ գործ չեք արել, ապա այսօրն ապարդյուն է անցել եւ դուք կատարելության չեք ձգտել։ Այս կանա սիրելիներս, ձեզ լավ օր։